Ուրեմն հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, ես չգիտեմ ունենամ մասնագիտական ելույթ, թե քաղաքական ելույթ։ Երևի դրան պետք է ելևէջները զուգակցենք, որտեղ քաղաքական ամբիոնն է եւ արտակարգ իրավիճակի պայմաններում բոլոր մասնագիտական դրույթները չի որ աշխատում են, այսինքն ստանդարտ վիճակ չի, ոչ ստանդարտը ավելի մոտ է քաղաքականին։ Հիմա եկեք մի հատ հետ գնանք, մենք օդից չի առաջացել բանկային համակարգը, ես հիշեցնեմ, որ 92-3 թվականներին, երբ որ դեռևս բանկերի եւ բանկային գործունեության մասին, հաշիվ կենտրոնական բանկի մասին օրենքը ընդունվեց 94 թվականին, միջևեց սնկի նման առաջացան բանկեր։ Ռուբլու ժամանակ 3 միլիոն ռուբլի, 5 միլիոն ռուբլի, հիշում եք, չէ՞, GMZ-եր, նոյ բանկեր եւ այլն, թե հետ ինչ տամսական 30-40%-ով մարդիկ ավաններ էին դնում, հետո պայթեցին այդ ֆինանսական բուրգերը։ 94 թվականին ընդունվեց օրենքը, արդեն 95 թվականի դրությամբ կամաց եկավ որոշակի բանկային համակարգի կայացման ժամանակահատվածը եւ ես կբաժանեի այս վերջի 20-25 տարվա պատմությունը միջև 98 թվական, 98-ից 2008, ինչի են բաժանում պայմանական 14 թվական եւ 14-ից միջև մեր օրերը։ Առաջին ուրեմն ֆինանսական դեֆոլտը, որը տեղի ունեցավ Ռուսաստանում 98 թվականին, անմիջապես դրան հաջորդեց, մենք պետք է որոշ իրողությունների մասին պարզ ասենք, որտեղ մեր տնտեսության ռիթմը էապես պայմանավորված է Ռուսաստանի Դաշնությունում տեղի ունեցող տնտեսական գործընթացներից, որը կյանքն է ապացուցում տնտեսական պատմությունը։ Մի առիթով ես ասել եմ, որ ուսումնասիրելով Հայաստանի ոչ խորհրդային, նաև ավելի վաղ ժամանակահատվածներից տնտեսական պատմությունը, տնտեսական միշտ հարուստները, ունևորները 40-50 տարուց ավել հարուստ չեն մնացել։ Կամ եղել են խարդավանքներ, կամ դավաճանություններ, կամ պատերազմներ, կամ կուլակատապություններ, այդ ցիկլը տենց է եղել։ 40-50 տարի եւ նոր էպոխա է սկսվել, նոր ինչ որ կենսաձևով, դա եղել է մեր Հայաստանի տնտեսական պատմություն, լավ է թե վատ է, ունենք այն ինչ որ ունենք։ Հիմա 99 թվականից հետո, երբ որ այդ դեֆոլտը եղավ, առաջացան որոշակի ստարտային, չէի ասի հավասար պայմաններ, բայց առաջացան որոշակի այսպես բիզնես անելու շարժառիթներ, որտեղ ինքը մասնավորեցման գործընթացը դեռևս մի փոքր հատվածներ գնացել, փոքր միջին բիզնեսը դեռևս պետական շատ հատված կար եւ այլն, այս process-ը սկսեց գնալ եւ այսօրվա աչքերով որ նայում են, եթե այս գներ ասեմ ձեզ, թե ասենք 2000 թվի դրությամբ ինչը ինչ էր, կարաք զարմանաք, ասենք ոնց բան է, այո եղել է։ Եվ մեր գործընկերներից մեկը ասեց, որ փոքր գումարները մեծ խնդրեմ էին, ասենք 5-10 $1000 լրջագույն փողը չկար։ Փողի դեֆիցիտ էր առաջացել։ Եվ դրանից հետո կամաց-կամաց, երբ որ բիզնեսը զարգացավ, սկսեցին եկամուտներ ստանալ, ինչի են ասում, որ այդ ժամանակահատվածում տնտեսական երկնիշ աճ եւ այլն, եթե դուք աշխատավարձերը նայեք 15000 դրամ, 20000 դրամ, 80,000 դրամը, այն որ ես կարդում եի, թե ազգային ժողովի նախագահ կամ հանրապետության նախագահ 80,000 դրամ, չգիտեմ, 150,000 դրամ, դա է եղել աշխատավարձ։ Եվ այսօրվա աչքերով մենք չենք կարող ուզում հետ գնանք, հասկանանք, բայց դրա գնողունակությունը ինչքան էր։ $100-150 4 հոգանոց ընտանիքը իր սննդի հոգսերը ամսական հոգում էր։ Սա մի հատ արձանագրենք, դնենք մի կողմ, որ սա էր վիճակ եւ այդ հիմքի վրա աճ ունենալը շատ ավելի པարզ էր ու շատ ավելի հեշտ էր եւ սկսեցին հախուռն մանավանդ հաշվի առնելով այն հանգամանքը, եթե շատ հետ գնամ, այն որ ես այն օրը խոսում էի ռուբլու մասին, մարդիկ 92-3 թվականի միջև վերջը վերցնում էին 40-50 միլիոն ռուբլի վարկեր, հետո այդ վարկը $200-ով փակվում էր։ Վարկը 94 թվի դրամը մտցնելուց հետո $200-ով 40 միլիոն ռուբլու վարկը փակվում էր, այդ հողը բայց ցավոք սրտի գնում էր դեպի Ռուսաստան, որտեղ այստեղ գործ չկար, պատերազմական, հետպատերազմական վիճակ էր եւ գնում էր արդեն առաջի տրանսֆերտները սկսեցին ընդեղից գնալ, հաշվի առնենք, որ այդ փուլում Հայաստանի բյուջեն $250-300 միլիոն էր, Հայաստանի Հանրապետության բյուջեն։ Սա դնում ենք մի կողմ, եկավ 2008 թվականը, երկնիշ տնտեսական աճերը սկսեցին գնալ, աշխատատեղեր առաջացան, անշարժ գույքի գները թանկացան, այդ առիթով ես ասել եմ, որ մարդիկ, որ ունեին մի 15-20,000 դոլարանոց բնակարաններ, դառավ $80,000-100,000, վարկունակությունը աճեց, եւ շատ վարկեր սկսեցին վարկեր վերցնել այդտեղ, եւ երբ որ եկավ 2008 թվականը, սա առաջի հարվածներից մեկն էր եւ հիշեցնեմ, որ սրա մասին ասել եմ մի քանի անգամ, որ կուրսը երբ որ
5 թվականի սկզբներից սկսեց 600-ի մոտիկացել էր իջավ մինչև 307 դրամ, սա պետքա լուրջ գնահատականի արժանանա, սա ճիշտ է թե սխալ էր, որ մենք արհեստական կուրսը իջացրեցինք, դրամը արժևորեցինք, դարավ 307 դրամ, Սփյուռքից եկան մարդիկ, ովքեր գալիս են այստեղ, որ Ամերիկայում բանում, որ այդ բիզնես անելը շատ դժվար է, մի հատ սրճարան էին վարձով վերցնում կամ ռեստորան, ամիսը 4-5 հազար դոլար փող էին աշխատում այդ կուրսով, որտեղ դոլարը էժան էր, 307 կուրսով, սա համարվել է աննախադեպ տարիներ, բայց էլ եմ կրկնում, ոչ պետք չի ասել, որ միշտ Հայաստանում պետք է այդ կուրսը լիներ։ Եկավ 2008 թվականը ճգնաժամը եւ 2009 թվականի մարտի 1-ին 2-ին կուրսը թռավ 307-ից 360-70 դրամ, բայց 2 ամիս մարդկանց թողում էին, որ այդ բանը դոլար էր գցում կենտրոնական բանկը, կարծեմ 750-800 միլիոն դոլար մենք շուկան հետեցինք, այն ժամանակվա համար սա մի քանի միլիարդն է եւ շատ քննադատության արժանացավ կենտրոնական բանկը, դե փողը են գցում, որ այդ կուրսը 1-2 ամիս պահենք, որ չէ այն ժամանակ հայտարարվել էր, որ դրամով պահեք, դրամը շատ կայուն է, դրամով էլ պահեք, միշտ էլ տենց է, չէ, դրամով պահել են իսկապես տենց էր։ Եվ եկավ կուրսը թռավ ու ինչ որ մարդիկ չհասցրեցին։ Եկավ 2009 թվականի հետ ճգնաժամային պահը, երբ որ Տիգրան Սարգսյանի կառավարությունը բերեց 2009 թվականի սկզբներին, թե 2008-ի վերջում 9 թվականի բյուջեի մասին նախագիծը, գիտեք ինչ էր, 9.2% թե 9.4% տնտեսական աճ, 2 շաբաթ հետո այդ պայթեց, այսինքն կառավարություն դու բերում ես մի ծրագիր 9.4% աճի ծրագիր, չգիտես, որ 2 շաբաթ հետո արդեն մենք -14.4 ենք գնալու 2009 թվականի համար, բացառիկ Ուկրաինայից հետո երկրորդն ենք, որը -40 էր, այսինքն դա մի հատ դրեց զրոյական վիճակ, դրանից հետո մենք ունեցել ենք տնտեսական աճ, մենակ 12 թվականին 7.2%, միշտ եղել է շատ ցածր տոկոսներ եւ վերջին վարչապետերից մեկը ոչ ամենավերջինը, երբ որ բերեցին 2.2% տնտեսական աճի բյուջեում նախագիծ, ասենք էս ինչ եք բերում, էս ինչ նախագիծը, ասում եմ, զատո իրատեսականն է, 2.2, 0.2 եղավ այդ տարի, 0.2, էդ էլ չկարողացան պահեն, եւ ինչի համար եմ սա ասում, միգուցե ես իմ գործընկերները թույլ կտան այս ֆրակցիայից էլ խոսեմ, ասինքն մենք ունենք իրողություններ, որ այսօրվա վիճակը օդից չի եկել, այս ինչ որ կա, այդ եղածի շարունակությունն է, ասինքն եւ եկանք մենք ասանք 14 թվականը, այս դալիճում, անմիջապես արդեն կհիշի պարոն Գալստյանը, որ 14 թվականին, երբ որ մի հատ էլ կուրսը թռավ, երբ որ արդեն բանկերից ավանդները ուզում էին հանեին, արագ 1-2 օրվա ընթացքում այդ ռեպոները, նորմատիվները բարձրացրին եւ այլն, այդ ամեն ինչը կատարվեց եւ պահվեց։ Հիմա այն ժամանակ կարծեմ պահոցները կարող են 1.2-1.4 միլիարդ դրամ լիներ, այսօր 2.6 կամ 2.8 միլիարդ դրամ չէ, դոլարի կարգի է, որտեւ իսկապես մենք անցյալ տարի տուրիզմի հաշվի, մյուս ոլորտների հաշվին կարողացանք 500-600 միլիոն դոլար բերենք բյուջե, դա մեծացավ, հիմա այդ պահոցները կառավարելու լրջագույն խնդիրներ ունենք։ Հիմա եկեք մի հատ թվերով, չափերով նայեք, թե մենք ինչ ունենք, այսինքն կենտրոնական բանկի սահմանադրորեն արդեն վերջի տարբերակով սահմանադրության, որը միջև չկար, սահմանադրությամբ սահմանված պահանջը գնային եւ ֆինանսական կայունության պահպանումն է։ Հիմա եկեք մի հատ հասկանանք, այդ ում է պահպանում, ոնց է պահպանում, ինչ մենք ունենք։ Համախառն ներքին արդյունք 5.5 կամ 5.5-ից 6 տրիլիոն դրամ կամ 14 միլիարդ դոլարի կարգի։ Հիմա եկեք տեսնենք ինչքան վարկու ավանդ ունենք։ Խնդրում եմ հիշեք այդ թիվը, ընդունենք 5.5 տրիլիոն, 3.5 տրիլիոն մենք ունենք վարկեր, 3.6 արդեն տրիլիոն, մի քիչ կարող է մի 300-400 միլիոն դրամ քիչ, միլիարդ դրամ քիչ, բան ավանդներ, այսինքն մի կողմից ավանդատուներն են, որոնք որ մի քիչ են քիչ քան վարկառուները, այսինքն ինչքան մենք ունենք վարկառու 1.600-650, մի քիչ էլ ունենք ավանդատուներ։ Արդյոք դրանք նույն մարդիկ են, թե չէ։ Պարզվում է, որ կա հատույթներ, որ համ վարկ ունի, համ ավանդ ունի, բայց ուրեմն այս ստեղ շատ կարևոր է վարկերի, բայց հատկապես այս կարևոր է ավանդների կշիռը, այսինքն քանակով փոքր ավանդատուները շատ են, պարզա, իսկ ասենք խոշոր ավանդատուները, եթե վերցնեմ 100,000 դոլար եւ ավել, դրանք քիչ են, բայց ընդհանուր ծավալի մեջ դա կազմում է մոտավորապես 60%։ Այն 40%-ը փոքր զանգվածային ավանդատուներն են։ Այստեղ է, որ մենք պետք է կարողանանք, այդ երբ որ մենք խոսում ենք, որ ոնց անենք վարկերի տոկոսների հետ, ինչ անենք, ուրեմն ես երևի ժամանակս վերջանում է, ֆրակցիայից խոսեմ, այն ես կասեի կործանարար քաղաքականությունը, որ տարիներ առաջ վարվեց, որ 15%-անոց սպրեդով, այսինքն դու վարկը ընդունում ես 10-12%-ով, 24-26%-ով դու ավանդ ես ընդունում, վարկ ես տալի։ Այս սպրեդի համար, այս սպրեդին պատասխան չկա, այդ տարբերությանը, այսինքն ինչ էիր անում դու։
Այդ ինչ է, այդ ինչ ծախսեր է իրանում, որ 15-14%-անոց դու բան սպրեդ էիր, ուրեմն տարբերություն էիր պահում եւ հիմա ասում ես էլեկտրոնիզացրել ենք, թվայնացրել ենք, բանկամատ ենք դրել, այս սարքն ենք դրել աշխատողի փոխարեն։ Իսկ ո՞վ ասում որ տենց պետք է ալներ։ Այ շահերի բախում է, շահերի այս երանկյունու ձևավորման խնդիրն է, որ երևի այս այդ հարցին կանդրադառնամ արդեն իմ հաջորդ ելույթում։ Շնորհակալություն։ Ափսոս հարցեր տալու հնարավորություն չկա։ Պարոն Մելքոյան։